պապանարապայում հայա, բայց ես ինձ համարում եմ որպես հայ ամբողջական, դից 100%-ով, ոչ թե 50%-ով, դե ասում են, եթե պապանարապայում հայ, ասիկան ինքը գիսատ հայա։ Ես գիսատ չեմ, ես ամբողջական հայ եմ։ Օրնելլա Շանել Ահմադը ծնվել ու մեծացել է Լիբանանում, հաճախել է ֆրանսիական դպրոց, զուգահեռ սովորել է հայերեն ու իր ապագան պատկերացրել Հայաստանում։ Մաման շատ հայրենասեր անձ է եւ ինձ մեծացրել է որպես հայրենասեր հայ աղջիկ։ Տանը գալիս էր մի հատ հայ դասախոս, ինձ բոլոր հայերեն դենց գրել, կարդալ, խոսալ, դենց միշտ կարդում էինք, ունը բանաստեղծություններ էին կարդում եւ այլն եւ այլն։ Ու ինչքան մաման սիրում էր Հայաստանը ու հայ ազգը, ես ավելի շատ սկսեցի սիրել։ Մասնագիտությունն արագընտրեց, դեռ դպրոցից սիրելի առարկաները որոշիչ դարձան կրթությունը շարունակելու հարցում։ Դպրոցում իմ ամենասիրած նյութը բիոլոգիան է եղել, գենսապանությունը, ու ինձ շատ հետաքրքիր է, ինչպես մարմինը աշխատում է ընդհանրապես։ Բացի այդ, ես միշտ տենց դետեկտիվական պատմություններ շատ եմ սիրել, ինձ համար բրիժկը հենց դետեկտիվ է, որտեղ ասենք հիվանդը գալիս է, ասում է, ես ինչ, ես չգիտեմ, իր մեջ կնացավում, ո՞ր նացավում, ենք անտոտ պետք է լիքը հարցեր հարցնենք, որ հասկանանք, որտեղից է գալիս այդ ցավը, ինչն է պատճառը, ինչ է եղել եւ այլն։ Ու ոնց որ ինձ որպես դոկտոր դետեկտիվ համարում։ Հայաստան տեղափոխվելու լավագույն առիթը հենց այստեղ սովորելն էր։ Ինձ կարևորը դենց գոնե իմ առաջիկ այլեր Հայաստանում անեմ, հայկական կյանք ունենամ, եթե կարող եմ դեղացիները հիշում, հիմա դիկը դեղացի ընկերներ ունեմ, շատ հանկիստ եմ շփվում իրանց հետ, շատ են ինձ դենց սրտի մոտիկ, ու դրա համար դենց շատ եմ ուրախ այստեղ ու շատ լավ որոշում եմ, որ ես եկա Հայաստան։ Արդեն 7 տարի է Հայաստանում է ապրում։ Սովորել է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Ընդհանուր Բժշկության ֆակուլտետում։ Չնայած ծանրաբեռնված ուսումնական ծրագրին, չի մոռանում իր այլ հետաքրքրությունները։ Ես տարի առաջ ես գնում էի դպրոց, դենց կլասիկ մյուզիկի դպրոց ու դաշնամուրն էի նվագում սովորում, ըստ 10 տարի, որ արդեն բժշկականով եմ սովորում եւ դաշնամուրը չէի նվագում, արդեն ոնց որ մի քիչ մոռանում եմ, բայց հույսով եմ մի քիչ սիրուն բան ստացվեց։ Մենք Լիբանանում տանը ուրեմն տենիսի սեղան ունենք ու իմ պապան մաման շատ ինձ միշտ անընդհատ խաղում են։ Իրանք ոնց որ դենց չեմպիոններ են, երկուսը իրար խաղում են, անտոնց առակ-առակ խփում են կնտագը եւ այլն։ Ես չեմ կարողանում այդ կան առակ, բայց երևի որ սովորեմ, դես լավ տեխնիկները հասկանամ, երևի ես էլ գաղտեմ իրանից։ Ապագա սրտաբանը հիմա նաեւ գերմաներեն է սովորում, որ մասնագիտացումը շարունակի Եվրոպայում։ Ես չեմ կարծում, որ գնամ մինչև վերջ Գերմանիայում ապրել։ Պատրաստվում եմ հետ գալ Հայաստան ու պլաններ ունեմ միշտ Հայաստանի մեջ դենց ինվեստմենտ անել, մի բան անել Հայաստանի հետ կապված, ու միշտ մտածել եմ մի հատ անվճար կլինիկ բացեմ Հայաստանում։ Հայաստանի բոլոր մարզերում ու իհարկե Երևանում արդեն իր սիրելի վայրերն ունի։ Մարդկանց ջերմությունն ու ընկերասիրությունը նրան ավելի արագ մտերմացրին հայրենիքին։ Տաքսի մեջ եմ նստում ու անընդհատ տաքսի վարորդները մեզ ուզում են ամուսնացնել մի իրանց երեխաների հետ։ Այդ միշտ լսում եմ այդ պատմությունը ու այդ հասկանում միչան կարևորը, այդ հիմա ձեզաղալը մի կողմ, ինչքան կարևոր է ընտանիքը Հայաստանում, ես այդ եմ հասկացել։ Նույնիսկ առանց այդպիսի ամենօրյա հորդորների Օրնելլա Շանելը արդեն որոշել է, որ ընտանիքի կազմելու հենց Հայաստանում։